Կարի ողջույն սիրելի ընկերներ, երկին եթերում է աստվածաշունչն այսօր հաղորդաշարը։ Եվ մենք միասին պիտի անդրադառնանք օրվա ընթերցվածներից Մատթեոս ավետարանչին։ Այսօրվա ընթերցվածներն են Պողոս Առաքելի հռոմեացիներին ուղղված 11-րդ գլխի 1-ից 12 համարները և Մատթեոս ավետարանչից 13-րդ գլխի 43-22 համարները։ Ընթերցենք ավետարանական այդ հատվածը, հանուն Հոր և Որդու և Հոգուն Սրտու ամեն։ Այն ժամանակ արդարները երկնքի արքայության մեջ կծակեն, ինչպես արեգակը, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Դարձյալ երկնքի արքայությունը նման է արտի մեջ թաքնված գանձի, որ մի մարդ գտնելով նորից թաքցնում է և ուրախանությունից գնում վաճառում է իր ամբողջ ունեցածը և այդ արտը գնում է։ Դարձյալ երկնքի արքայությունը նման է մի վաճառականի, որ գեղեցիկ մարգարիտներ էր որոնում և գտնելով մի թանկարժեք մարգարիտ, գնաց վաճառեց իր ամբողջ ունեցածը և այդ մարգարիտը գնեց։ Դարձյալ երկնքի արքայությունը նման է ծովը նետված ուրկանի, որ ամեն տեսակ բան է հավաքել, երբ լցվել էր, այն ցամաք հանելով և նստելով լավերը մի առ մի հավաքեցին ամանների մեջ, իսկ խոտանը դուրս գցեցին։ Այնպես էլ կլինի այս աշխարհի վախճանի, հրեշտակները կելնեն և չարերին արդարների միջից կբաժանեն ու կգցեն նրանց բոցավար հնոցի մեջ, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտում։ Իսուս նրանց ասաց, այս բոլորը իմացաք, նրան ասացին, այոտ է, և Իսուս նրանց ասաց, դրա համար երկնքի արքայությանն աշակերտած ամեն դպիտ նման է տանուտեր մարդու, որ իր գանձից հանում է նորը և հինը։ Ինչպես նկատեցիք սիրելիներ, մեր Տերը երկնքի արքայության օրինակներ բերեց և բոլորը համեմատելով նյութական իրողությունների հետ։ Ողջ գիրքն է մեզ համար, սուրբ գիրքն է մեզ համար ուղեցույց հանդիսանում երկնքի արքայություն տանող ճանապարհի։ Սակայն առավելաբար մեր Տերը օրինակներով այդ երկնքի արքայությունը ներկայացնում է 13-րդ գլխում։ Երկնքի արքայությունը փակված էր բոլորի համար, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարդանալը, աշխարհ գալը։ Եվ Տերը եկել էր, որ այդ ճանապարհը մեզ ցույց տա, թե ինչպես կարելի է այն վերագտնել, որը ի սկզբանե մեզ շնորված էր, բայց կորցրել էին։ Եվ ահա նյութական օրինակներով ներկայացնում է, թե որն է երկնքի արքայությունը, ինչպես կարելի է այն գտնել, և բոլորը համեմատելով ունեցվածքի, գանձի, արժեքավոր իրողությունների հետ, համեմատում է մարգարտի հետ, թաքնված գանձի հետ, ծովից ուրկանով հանված ամեն տեսակ բաների հետ, որոնցից ընտրվում է լավը և վատը, լավը մի կողմ է հավաքվում, վատը մի կողմ։ Մի քանի համար, երբ որ հետ գնանք, մենք այնտեղ նույնպես համեմատություն է արվում մանանեխի հատիկի հետ, թթխմորի հետ։ Այդ հարցը բոլոր ժամանակներում էլ անհանգստացրել է մարդուն, ուր է երկնքի արքայությունը, ինչպես այն գտնել։ Դա դրսից եկող ինչ-որ մի բան չէ, ոչ ոք չի կարող ցույց տալ, ահա այնտեղ է, գնացեք, փնտրեք, կգտնեք, գնացեք, վերցրեք։ Երկնքի արքայությունը, սիրելիներ, մենք պիտի փորձենք գտնել մեր մեջ, դա մեր մեջ է թաքնված, և այդ թաքնված գանձը յուրաքանչյուրիս մեջ է, ի սկզբանե է, դրված, Աստծո պատկերն ու նմանությունն է, որը որ մեղքի հետևանքով աղտոտված, կեղտի մեջ թաղված, չենք կարողանում մենք գտնել, չենք տեսնում, բայց երբ որ գտնենք, այ համեմատում է արտի մեջ թաքնված գանձի հետ, երբ որ գտնես, ասում է, նա ուրախությունից գնում վաճառում իր ամբողջ ունեցածը և այդ արտը գնում է։ Այ երբ որ մենք մեր ներսը պեղենք, կգտնենք այդ գանձը և ամբողջ մեր ունեցված կվաճառենք, այսինքն է, թե կհրաժարվենք այն բոլոր տեսակ կրքերից, մոլություններից,
սինցանկություններից։ Եվ երբ որ այդ գանձը գտնենք, արդեն մենք կհարստանանք։ Եվ այլևս հնարավոր չի լինի մեզանից այդ գողանալ։ Բայց ցավոք սրտի, սիրելիներ, այսօրվա մարդը եւ ինչպես բոլոր ժամանակների Աստծու հետ հարաբերություն փորձելով կառուցել միշտ առավել շատ ձգտել է նյութականին։ Աստծու հետ կարծես թե առևտրային հարաբերության մեջ մտնեի։ Ես քեզ համար այս կանեմ, կգամ եկեղեցում այս կանեմ, այսքան մում կվառեմ, եւ դու էլ պարտավոր ես իմ կյանքը բարելավել, բարեկեցիկ դարձնել։ Բայց այդպես չէ, սիրելիներ։ Նյութականը պիտի չփնտրենք, այլ հոգևորը։ Եվ Տերը մեզ համար այդ ճանապարհն է ուղի նշել, եւ երկնքի արքայության դռները կբացվեն նրանց համար, ովքեր այն փնտրում են։ Տերը ասում է, չէ՞, դուք փնտրեցեք երկնքի արքայությունը, այն մնացածը ձեզ ավելիով կտրվի։ Եվ տեսեք, որքան կարևոր է այդ երկնքի արքայության ճանապարհը գտնելը, որքան է կարևոր մեր Տերը, քանզի, ինչպես ասացինք, հենց դրա համար էր աշխարհ եկել, որ այդ կորսված, այդ երջանկությունը, իրական կյանքի ճանապարհը կորցրած, մոլորված մարդու այդ ճանապարհը ցույց տա, թե ինչպես կարելի է վերստին գտնել հավիտենականը, հավերժականը, իրական կյանքը։ Եվ այս օրինակներով ցույց է տալիս, եւ ապա հասնում է վախճանին, որ այսպես կլինի, ասում է, աշխարհի վախճանին, հրեշտակները կելնեն եւ չարերին, արթաների միջից կբաժանեն ու կցեն նրանց բոցավար հնոցի մեջ, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտում։ Այս նույն արտահայտությունը մի քանի համար, եթե ետ գնանք, նույնպես կհանդիպենք, էլի երկինքի արքայությունը ներկայացնելով հանգում է նրան, որ պիտի լինի զատում, պիտի լինի դատաստան, անխուսափելի օրը։ Եվ այն ժամանակ այլևս հնարավորություն չենք ունենալու ոչ առ սղճալու, ոչ ապ աշխարհելու և ոչ էլ արդարանալու։ Թերևս այդ աշխարհի վախճան ասվածը համընդհանուր է, այո, բայց կա նաև յուրաքանչյուրիս համար աշխարհի վախճան։ Յուրաքանչյուրը, երբ որ հրաժեշտ է տալիս այս կյանքին, այս երկրային ժամանակավոր կյանքին, արդեն իսկ իր համար աշխարհի վախճան։ Եվ պիտի այդ ժամանակ արդեն պատրաստ լինի, պատասխան տալ։ Դա էլ կլինի իրոջ երկրորդ գալստյան։ Թող Տերը մեզ զորացնի մեր հավատքի մեջ այն ուղենիշը, որ արդեն հազարամյակներ մեր Տեր Հիսուս Քրիստոս տվել է մեզ, և մեր հայրերն էլ անշեղորեն հետևելով մեզ առաջնորդել են, նրանցի ջառանգածը մենք էլ սրբորեն պահելով, պահպանելով արքայական ճանապարհի չշեղվենք, որը տանում է դեպի երկնքի արքայություն, և սերունդ փոխանցելով տիրոջ ողորմությամբ հասնենք երկնքի արքայության այդ վայելումին, որը մի օր անշուշտ բոլորիս էլ սպասում է։ Amen.